Pașpanunțean Banacum Șarunacum în iracanațfel hetazota campunuiti zora haler, volunț în tascum hașuiarnelor naeva aprilian patera zmis catarvați hete uțunere, ieptarața șergeana in în tațicheva vanacan zargat sumnere, porțarcum în marta varacan nord der Wagner, pogorța cu cean cazma kerpman e marti varman nord tarbereacner. Օրերս նման հերթական զորավարժություններից մեկը տեղի ունեցավ բանակի առանձին մոտոհրաձգային բրիգադի ստորաբաժանումներից մեկի ներգրավմամբ, որի ընթացքում ուժեղացված մոտոհրաձգային ստորաբաժանումը կենտրոնացման շրջանից կատարելով ռազմերթ, ընթացքից մարտի մեջ մտավ մխրճված պայմանական հակառակորդի հետ, անցավ հակագրոհի, ջաջախեց վերջինիս և վերականգնեց կորցրած առաջնագիծը. Արդի մարտական գործողությունները ենթադրում են ոչ ստանդարտ իրավիճակներ եւ ոչ ստանդարտ գործողություններ։ Այս առումով նման զորախաղերը ունեն անփոխարինելի նշանակություն եւ հրամկազմի համար եզակի հնարավորություն են ստեղծում ենթակա ստորաբաժանումների իրական կարողությունները գնահատելու, առկա թերացումները բացահայտելու եւ անձնակազմի պատրաստության հետագա ծրագրերը առավել կատարելագործելու առումով։ Զորավարության ընթացքում փոփոխություններ ենք իրականացրել մտահղացման հետ կապված եւ այն առավել մոտեցրել ենք այն իրավիճակին, որը որ եղել է քառորդյա պատերազմի ժամանակ, մարտավարական ոչ ստանդարտ էլեմենտներ հաշվի առնելով մտցրել ենք զորավարության մեջ եւ այդպիսով ապահովելով մեր անձնակազմի առավել պատրաստվածությունը եւ առավել արդյունավետությունը հակառակորդին հակազդելու։ Մասնակից զինծառայողները վստահեցնում են, որ բոլոր այն դրվագները, որոնք խաղարկվել են զորավարժության ժամանակ, իրենք իզորու են ամբողջ ծավալով կիրառել նաև իրական պայմաններում ոչ պայմանական հակառակորդի դեմ։ Սա թերևս զորախաղերի առաջնահերթ նպատակն էր։ Նման զորավարժությունները այսօրերին անց են կացվել նաև բանակի բազմաթիվ այլ զորամասերի և ստորաբաժանումների ընդգրկմամբ։ Նշված բոլոր միջոցառումները ցույց են տվել, որ պաշտպանության բանակի զորամասերում և ստորաբաժանումներում ուսումնամարտական գործընթացները տարվում են ճիշտ ուղղությամբ և դեպքերի հետագա զարգացման բոլոր տարբերակների դեպքում հակառակորդը հերթական անգամ կդատապարտվի ձախողման։